Հայկական բարեգործական ընդհանուր միության հայկական վիրտուալ համալսարանը 3 տարեկան է։ Այդ ընթացքում համալսարանը ավելի քան 2000 մասնակից է ունեցել 63 երկրներից։ Այսօր օնլայն կազմակերպվել է նաև առաջին շրջանավարտների ավարտական հանդիսությունը։ Առաջին անգամ Հայաստանում շրջանավարտները օնլայն դիպլոմներ են ստացել։ Կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը ասել է, որ համալսարանի ստեղծումից հետո Հայաստանում սկսեց զարգանալ դիստանցիոն կրթության հնարավորությունը, որը նաև հայապահպանության խնդիր է լուծում։ Ըստ նախարարի, վիրտուալ համալսարանը դիմել է նախարարություն, որպեսի Հայաստանում պաշտոնապես ստանա բարձագույն կրթական ծառայությունների մատուցելու լիցենզիա։ Մենք կճանաչենք այս քոլեջը որպես բարձրագույն ուսումնական հաստատություն։ Դա շատ կարևոր է, սա կլինի առաջին վիրտուալ ուսումնական հաստատությունը, որին մենք ուզում ենք ճանաչել։ Իհարկե process է, այնպես չէ, որ մենք նվիրելու ենք այդ լիցենզիա։ Ու գիտեք, որ մենք լիցենզիաների հարցում շատ խիստ ենք ու գծուծ ենք վերջին տարիներին, ավելի շատ փակման ու լիցենզիայի ձրկելու կողմնակիցներ են, քան նոր լիցենզաներ տալու, բայց այս նախագիծը այնքան հեղափոխական է եւ այնքան լավն է, որ մենք պատրաստ ենք կազմակերպիչների հետ միասին անցնել այս ճանապարհը եւ լուծել այս հարցը։